Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատավոր Արուսիակ Ալեքսանյանն այսօր դատավորների միությանն անդամակցությունը դադարեցնելու դիմում է ներկայացրել։ Պատճառը դիմումում նշված չէ, Արուսիակ Ալեքսանյանն այն դատավորն է, որը պրոդյուսեր Արմեն Գրիգորյանին կալանավորելու որոշում էր կայացրել։ Արմեն Գրիգորյանը հուլիսի 15-ին հանկարծամահ էր եղել դատական նիստի ընթացքում։ Կառավարությունը ոստիկանությանը 3 միլիարդ 107 միլիոն դրամ կհատկացնի 4 մարզում պարեկային ծառայության համար 175 ավտոմեքենա գնելու նպատակով։ Ոստիկանապետ Վահե Ղազարյանը գործադիրի այսօրվան իսկում տեղեկացրել է, որ մայիսի 23-ին գնման մրցույթ է հայտարարվել, սակայն մասնակից չլինելու պատճառով այն համարվել է չկայացած։ Հանրահայտ ավտոապրանքանիշերի հայաստանյան 5 պաշտոնական ներկայացուցիչներին արված հարցումներով պարզվել է, որ պահանջվող տեխնիկական բնութագրով, քանակով եւ նախատեսված ժամկետում ավտոմեքենա ներ կարող է մատակարարել միայն Toyota Երևան ՍՊ-ն։ Կառավարությունն այսօրվան իստում հաստատել է Արցախում 2016 եւ 20 թվականների պատերազմներին մասնակցած գործազուրկների ուսուցման եւ զբաղվածության ապահովման ծրագիրը։ Ըստ այդմ գործատուն ներկայացված ցուցակից կընտրի իր պահանջներին բավարարող անձին ու կկազմակերպի նրա հնգամսյա մասնագիտական ուսուցումը։ Յուրաքանչյուր ամսվա համար պետությունը 50,000 դրամ փոխհատուցում եւ նվազագույն աշխատավարձի 50%-ի չափով կրթաթոշակ կտրամադրի շահառուին։ Եթե վերջինս հաջողությամբ ավարտի դասընթացը, գործատուն պարտավորվում է նրա հետ կնքել աշխատանքային պայմանագիր առնվազն 1 տարով։ Այս դեպքում գործադուն պետությունից կստանա 300,000 դրամ միանվագ փոխհատուցում, նաև 1 տարվա ընթացքում ամսական 50,000 դրամ շահառուի եկամտահարկն ու դրոշմանիշային վճարը փոխհատուցելու համար։ Կառավարությունն այսօրվան իստում որոշել է նաև պահուստային ֆոնդից 140 միլիոն դրամ հատկացնել արտասահմանյան պատվիրակությունների ընդունելությունների ծախսերի ֆինանսավորման համար։ Հիմնավորման մեջ նշվում է, որ 2022 թվականի պետբյուջեով այս նպատակով նախատեսված ծախսերը բավարար չեն։ Կառավարության պահուստային ֆոնդից նաև 152 միլիոն դրամ կհատկացվի ԱԱՑ-ին պետական պահպանության, ծառայության, բնականոն գործունեությունը ապահովելու նպատակով։ Սեպտեմբերի 25-ին համամասնական ընտրակարգով ավականու ընտրություններ տեղի կունենան Հայաստանի 5 համայնքներում։ Խոսքը Արագածոտնի մարզի Թալին, Գեղարքունիքի մարզի Ճամբարակ, Լոռու մարզի Ալավերդի, Տաշիր և Սյունիքի մարզի Սիսիան համայնքների մասին է։ Այդ նպատակով կառավարությունն այսօրվան իստում որոշել է ոստիկանությանը շուրջ 33 միլիոն դրամ հատկացնել։ 44-օրյա պատերազմում զոհվածների եւս 50 մասունք է ուղարկվել Նիդերլանդներ դատաբժշկական փորձակնության։ Լրագրողներին տեղեկացրել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Ուղարկվել են խիստ վնասված մասունքները, որոնցից Հայաստանում հնարավոր չէր անջատել ԴՆԹ-ը։ Անահիտ Ավանեսյանը նաեւ անդրադարձել է երկրում կորոնավիրուսային վիճակին։ Վերջին 1 ամսվա ընթացքում ունենք աճ հիվանդացության և իհարկե դա պայմանավորված է ճամփորդությունների ակտիվացման հետ և ինչպես գիտեք եվրոպական երկրներում բավական ալիքը ակտիվ կերպով զարգանում է և մենք այսպես կանխատեսում էինք, որ ճամփորդությունների ակտիվացման հետ նաև վարակի որոշակի ներթափանցում նորից Հայաստան լինելու է։ Մենք զգոն կերպով հետևում ենք և առողջապահական համակարգը պատրաստ է ցանկացած այսպես զարգացման, ալիքների մեծացման։ Առաջիկա 2 շաբաթների ընթացքում արդեն կհասկանանք արդյոք այս ալիքը ունի ավել տարածվելու միտում, թե գնում ենք մի փոքր կայունացման։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել է, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում Թուրքիան Հայաստանի կողմից դեռ կոնկրետ քայլեր չի տեսել։ Թուրքիան ցանկանում է գործով համոզվել, թե որքանով է անկեղծ Հայաստանը, ասել է նա։ Հայաստանի իշխանությունները, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը պետք է դրական քայլեր ձեռնարկեն, խոսքերը բավարար չեն, նշել է Չավուշօղլուն, հավելելով, թե գիտեն, որ Հայաստանի վրա ճնշում է բանեցվում։ Չավուշօղլուն ընդգծել է, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացն իրականացվում է Ադրբեջանի հետ համակարգմամբ։ Իտալիայի վարչապետ Մարիո Դրագին հրաժարական է տվել այն բանից հետո, երբ կոալիցիոն 3 դաշնակիցներ հրաժարվել են նրան աջակցել և բոյկոտել են վստահության քվեն։ 74-ամյա Դրագին 1 շաբաթ առաջ ևս հրաժարական էր ներկայացրել, երբ դաշնակիցներից մեկը հրաժարվել էր աջակցել նրա տնտեսական փաթեթին։ Սակայն այդ ժամանակ նախագահ Սերջիո Մատարելան չէր ընդունել հրաժարականն ու համոզել էր նրան շարունակել աշխատանքը։ Այդ ժամանակ Մարիո Դրագին հայտարարել էր, որ կշարունակի պաշտոնավարել, եթե քաղաքական ուժերը պատրաստ լինեն աջակցելու ուժեղ համախմբված կառավարությանը։
Եվրոպական կենտրոնական բանկը 11 տարվա ընթացքում առաջին անգամ բարձրացրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Բանկն ավելի վաղ հայտարարել էր, որ գնաճը զսպելու նպատակով ստիպված է լինելու գնալ այդ քայլին, սակայն տոկոսադրույքը կբարձրացնի շատ քիչ։ Այդուհանդերձ, գնաճի ռիսկերի հետ կապված նոր գնահատականները հաշվի առնելով, բանկը որոշել է այն բարձրացնել միանգամից 1%-ով։ Հիշեցնենք, 2014-ից ի վեր ԵՄ տարածքում վերաֆինանսավորման տոկոսադրույքը բացասական թվով էր արտահայտված։ Փոփոխությունը ուժի մեջ կմտնի հուլիսի 27-ից։ Իրաքում հուլիսի 21-ը ազգային սգօր է հայտարարվել այն բանից հետո, երբ երկրի հյուսիսում թուրքական զինուժի հրթիռակոծության հետևանքով 9 մարդ է զոհվել եւս 23-ը վիրավորվել։ Իրաքը հետ է կանչել Թուրքիայում իր հավատարմատարին նաեւ պահանջել, որ Թուրքիան պաշտոնապես ներողություն խնդրի։ Անկարան սակայն հայտարարել է, թե կապչունի հարձակման հետ ու մեղադրել է ահաբեկչական կազմակերպություններին։ Հրթիռակոծությունը զայրույթի ալիք է բարձրացրել երկրում։ Բաղդադում ցուցարարները բողոքի ակցիա են արել, որի ժամանակ այրել են Թուրքիայի դրոշը։ ԱՄՆ դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է ու կազմել 414 դրամ 84 լումա։ Եվրոյի փոխարժեքը այսօր նվազել է ու կազմել 422 դրամ 76 լումա։ Ռուսական ռուբլու փոխարժեքը նույնպես նվազել է, կազմելով 7 դրամ 24 լումա։ Հայաստանում հուլիսի 22-ին կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճ ատևանձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 22-ից 24-ը կնվազի 5-ից 7 աստիճանով։ Մայրաքաղաքում վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը կլինի 20-ից 22, վաղը ցերեկը 32-ից 34 աստիճան։